Ուսինա իմի քաղաքմանը։ Բաժան պայքարը երկու։ Միխայել Գորդեյչուկն էր հերոս առաջնությունից հարված կատարում։ Ալաշկերտի դարպասին և փոքր կենտրոնացվածության դուլացումը տեսնում ենք, որ կարգինը պատճառ ուրոշնենա Դովիչն այդտվել խոտածածկին բաթեի ֆուտբոլիստներն են գրողում վտանգավոր են հարված և գնդակը հայտնվում է Ալաշկերտի դարպասում։ Գոլի հեղինակ է դառնում Միխայել Գորդեյչուկը, դուբլ է ձևակերպում Բելարուսի հավաքականի հարձակվողը և աներանելի վիճակում է այս պահին արդեն Երևանի Ալաշկերտը։ Միտեղ ոգևորվածությունը խանգարեց, միտեղ գոլը խանգարեց Ալաշկերտի ֆուտբոլիստերին շարունակել կենտրոնացված ֆուտբոլ ցուցադրել։ Սաղ երկրում հարաբերություն ստացան Բաթեի ֆուտբոլիստները, կարողացան ազատ տարածքում գտնվող խաղընկերոջը փոխանցել գնդակը Միրխուլ Իվարիչը, այսպես տեսնելով Մաքսիմ Վոլոդկոյին գրոհի նետեց Բաթեի սաղ երկրային պաշտպանին, ովքեր այսօր փոխարինում է հիմնական ֆուտբոլիստերից Մաքսիմ Ժավներչիկին։ Thank you.